Արդեն տեղեկացրել ենք, որ ազատության հրապարակում մեկնարկել է հայտնիների նախաձեռնած ակցիան՝ ի պաշտպանություն շրջափակման մեջ գտնվող արցախցիների։ Դերասանուհի Տոմա Պետրոսյանը նույնպես այդ արցախցիների շարքերում է։ Դերասանուհին լրագրողների հետ զրույցում խոստովանել է, որ իր ծնողներն ու եղբայրը Արցախում են և նրանք այնտեղից հանգստացնում են իրեն։ Ներկայացնում ենք նրա խոսքն առանց մեկնաբանության։ De suma նախաձեռնությունը դա առաջին հերթին բոլորիս ցավն է, բոլորիս մտահոգությունն է, ու Արտեմը Վալտեր մի քանի օր առաջ ճիշտ ասած միասին զանգվում էին, գիտենք, որ Արտակը Բեգլարյան ՄԱԿ-ի դարպասների մոտ ահագնում էինք, կանգնում էինք այնտեղ, բայց դե հասկացանք, որ այդ ամեն ինչը քիչ է, ու Արտեմ ասեց, որ պետքա մի քիչ ավելի շատ լինենք, մի քիչ ավելի լուրջ հավաքվենք, որովհետև ինչքան շատ լինենք, այնքան աղմուկ ավելի շատ է լինելու, իսկ ինչքան աղմուկը շատ լինի, այնքան ձայնը ավելի լսելի է լինելու։ Ցավոք հիմա աղմուկի ձայն լսում, ոչ թե շշուկից։ Եվ այդպես որոշվեց մենք մեր ուժերով, մենք մեր սոցիալական ցանցերում ունեցած աուդիտորիայի շնորհիվ տարածենք ինֆորմացիան, մարդկանց հավաքենք ու գնանք լսելի դարձնենք այն, ինչ այսօր հրատապ է, այն, ինչ այսօր, չգիտեմ, այն, ինչ այսօր հրատապ է, իսկ վաղը կարող է լինել շատ-շատ ավելի վտանգավոր ու անխուսափելի հետևաներով։ Հետևանքներով։ Ինչ պահանջներ։ Արցախում արցախցի արցախցի եք ծնունդով, դուք ապրել եք, ծնվել եւ ապրել եք արդեն, եթե չեմ սխալվում, ազատագրված Արցախում, ու հիմա ձեր զգացողությունը երբերիք չի, Արցախը չկա, դեռ մի բաներ, այդ փոքրիկ կտորը տանող դեպի ճանապարհը փակ է, դուք այնտեղ հարազատներ ունեք։ Հա, սա ոչ միայն ինձ համար ոնց ասեմ միջոցառում է, որը վերաբերում է համայն հայության, սա առաջին հերթին իմ անձնականն է, ակներեք, որ անձնականություն, բայց այսօր իմ ծնողներն են այնտեղ ապրում, իմ եղբայրն է այնտեղ ապրում, իմ հարազատները, իմ բարեկամները, ընկերներս, իրանց ընտանիքներով, երեխաներով, այսինքն սա անմիջական առնչություն ունի առաջին հերթին ինձ հետ եւ ինձ նման շատ շատերի հետ, որովհետեւ այսօր ես այստեղ ունեմ ընկերներ, ովքեր եկել են ու չեն կարողանում հետ գնան, մասնատված ընտանիքներով, ել չասեմ բոլոր լրատվականներն էլ դրա մասին խոսում են, թե ինչպիսի խնդիրներ կան այսօր այնտեղ։ Ինչ է ասում, խոսել եք, ինչ են ասում օրինակ այնտեղից, կոնկրետ ձեր ընտանիքի անդամներ, ձեր հարազատները։ Դե կոնկրետ գիտեք ինչ, մի քիչ չգիտեմ դա ինչքանով է, չէ, չգիտեմ ինչքանով է դա լավ կամ վատ, խոսում եմ, իրանք ինձ այստեղից այնտեղից ինձ հանգստացնում են, ասում են՝ մի մտահոգվի, լավ է, ամեն ինչ կա, սնունդը, չգիտեմ, դեղերը, չգիտեմ, ասում են՝ ոչինչ, կհասցնենք, ոչինչ, մի բան կանենք։ Ես մտովի հանգստանում եմ, բայց ես հասկանում եմ, որ դա չգիտես ինչքան կարող է տևել, ու արդյոք ճիշտ է դեպիսի հանգստությամբ այդ ամեն ինչին վերաբերվել։ Ես հասկանում եմ, որ իրանք իրան ինձ են ուզում հանգստացնել, բայց դա ինձ բնավ չի հանգստացնում։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, ես 6-7 տարեկան էի, երբ արդեն սկսեցի դպրոց գնալ 93 թվականին, հասկանալով, որ ապրում եմ ազատագրված Արցախում, ու իմ դիտակցության մեջ Արցախը առ այսօր ազատագրված է։ Ես դեռ չեմ կարողանում լիարժեք մինչև վերջ հավատալ, եւ միգուցե հա, մի հարմարվել է այդ ամեն ինչին, եւ միգուցե հենց դա էլ ինձ ուժ է տալիս, որ ես հավատամ, որ լավ է լինելու։